Հարգելի գործընկերներ, այսօր մեր հյուրն է քաղաքական և իրավական հետազոտությունների կենտրոնի ղեկավար Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանը։ Մեր ասուլիսը, որը մենք կազմակերպել ենք, հիմնականում կապված է Վրաստանում կատարվող իրադարձությունների և նոր իրավիճակի հետ։ Մենք խնդրեինք, որ պարոն Մելիքյան մի քիչ ավելի մանրամասն և մի քիչ հեռուն գնացող այսպես հայացքով նայի, թե ինչ է կատարվում Վրաստանում և ինչ հետևանքներ դա կարող ունենալ։ Ամենից ողջունում եմ բոլորին։ Նախ սկսեմ նրանից, որ շատ հետաքրքիր իրավիճակ է այս հրադրության Վրաստանում։ Վերջին մեր հանդիպումից հետո որոշակի իրավիճակը փոխվել է և ամսի 8-ի իրադարձություններից հետո, երբ որ Միքայել Սաակաշվիլին պատրաստվում էր ելույթ ունենալ պարլամենտում, մեծամասնության ներկայացուցիչները հայտարարեցին, որ դեռևս վաղ է խոսել և անորոշ ժամանակով հետաձգվեց այդ ելույթը և Միքայել Սաակաշվիլին որոշեց, որ ինքը ելույթ կունենա ազգային գրադարանում և գրադարանի դեմը տեղի ունեցած այդ բախումը ընդդիմության և մեծամասնության ներկայացուցիչների, որտեղ ևս ներկա են եղել այդ քաղ բանդարկյալները, որոնք համաներման այդ օրենքը ընդունելուց հետո ազատ հարձակվեցին, այդ ամենը ցույց տվեց, որ այսօր ադրությամբ իրավիճակը շատ բավականին լարված է և այդ կոաբիտացիա ասվածը, որը Վրաստանում մամուլը տարածեց և ընտրություններից հետո այդ բառը նշանակում էր, որ հին և նոր իշխանությունները միջև հոկտեմբերի նախագահ ընտրությունները պիտի միասնական աշխատեն և փորձեն զարգացնեն երկիրը, չի աշխատում և այսօր ադրությամբ կա այդ բախումը և ոչ մի ուժ, ոչ մի կողմ չի պատրաստվում զիջել և այսօր ադրությամբ փոքրամասնությունը, պարլամենտի ընդդիմությունը, Միքայել Սաակաշվիլի կուսակցությունը հայտարարում է, որ հիմնական, այս օրերի հիմնական քննարկվող թեմաներից են առաջինը արտաքին հարաբերություններին վերաբերվող միասնական մոտեցումը Վրաստանի Հանրապետության, որ և հիմնականում փոքրամասնությունը, ընդդիմությունը առաջարկել էր, որ սահմանադրության մեջ ամրագրվի այդ ուղղությունը և գրվի նաև այն, որ Վրաստանը չի պատրաստվում ոչ մի պոստսովետ կառույցի միանալ և հիմնական ուղությունը եվրոինտեգրումն է և ՆԱՏՕ-ին անդամակցելը։ Ասեմ, որ կան մի այլ փոփոխություններ, սահմանադրական փոփոխություններին է վերաբերվում, հիմնականում մեծամասնությունը վրացական երազանքներ պատրաստել, որը նախատեսում է նախագահի լիազորությունների սահմանափակում, քանի որ գիտեք, որ վերջին սահմանադրական փոփոխություններից հետո, նախա վերջին կարելի ասել, ինչ-որ չափով նախագահի լիազորությունները ավելի ընդլայնվեցին և կարելի էր փաստել, որ Վրաստանում սուպերպրեզիդենտական իշխանություն էր ստեղծվել, բայց վերջի փոփոխությունները և այդ դրվակները սահմանադրությամբ իրար հակասում են, քանի որ Վրաստանը ընտրել է արդեն պարլամենտական ժողովրդավարության ուղին և այսօր ադրությամբ միջև հոկտեմբեր կան լիազորություններ նախագահի մոտ, որով ինքը միանձնյա կարող է որոշել ցրի պարլամենտը և կառավարությունը չհաստատելու, ինչը այսօր ադրությամբ մտահոգություն է վրացական երազանքի համար և այսօր ադրությամբ Սաակաշվիլի կուսակցությունը հայտարարեց, որ այդ փաստաթուղթը արտաքին հարաբերությունների վերաբերվող ևս պիտի ամրագրվի սահմանադրության մեջ, ինչին Բիզին ԵՒանիշվիլին շատ բացասական է վերաբերվում և այսօր ադրությամբ փորձեր են արվում կոնսենսուսի գան և այդ երկու հարցը ինչ-որ չափով լուծեն։ Հիմնականում ասեմ, որ այսօր ադրությամբ շատ քչերն են ուսումնասիրել Վրաստանի ազգային անվտանգության դոկտրինը, քանի որ այն ուղին, որը տարվում էր Միքայել Սաակաշվիլի կուսակցության օրոք, երբ որ իրենք իշխանություն էին,
չի փոխվել համարյա ոչ մի կետով այն ուղուց, ինչ որը տարվում է ասորադրության Վրաստանում։ Վերջին 2008 թվականին ընդունված այդ դոկտրինը, որը վերանայում էր նախկին դոկտրինը ընդունված 2004 թվականի, վրաց ռուսական պատերազմից հետո մի քանի փոփոխություններ տեղի ունեցան, և այդ թղթի մեջ ամրագրվում էր, որ հիմնականում վտանգը Վրաստանի համար Ռուսաստանն է, բայց ևս այդ փաստաթղթում նշված էր, որ պիտի ինչ-որ չափով բանակցություններ տեղի ունենան Ռուսաստանի հետ, որ այդ խնդիրները, հարցերը իրենք լուծեն, դեոկուպացիա եւ այլն եւ այլն։ Եվ այսօրադրությամբ նոր իշխանությունները շարունակում են այն քաղաքականությունը, որը սկիզբ էր դրվել Միքայել Սակաշվիլի կողմից, և հիմնականում ոչ մի հակասություն չունի։ Կային խնդիրներ, որոնք վերաբերվում են տարածաշրջանին, և ոչ մի փոփոխություն։ Միակ փաստը այն է, որ այդ ամենը դեկլարատիվ ձևով ասվում էր Միքայել Սակաշվիլի օրոք, և այսօրադրությամբ փորձում է իրականացնի Բիդինա Իվանիշվիլին։ Հարցը վերաբերվում է Հարավային Կովկասում հարաբերություններին Ադրբեջանի հետ, Հայաստանի հետ, Թուրքիայի, և ըստ ինձ ես կարիք չեմ տեսնում այդ արտաքին հարաբերությունների հետ կապված ինչ-որ մի բան սահմանադրության մեջ փոփոխվելու կամ նոր ինչ-որ կետ ավելացնելու։ Եվ այսօրադրությամբ այդ հիմնական կետն է, որը շատ հետաքրքիր էր, որ երեք Ստեֆան Ֆյուլեն հայտարարեց, որ կարևոր չէ, որտեղ կամրապնդվի և որտեղ կգրվի այդ ամենը, կարևորը այդ քաղաքականությունը վարելն է։ Եվ այսօրադրությամբ ասվում է և մեծ ամասնության, և փոքրամասնության կողմից, որ իրենք ընտրել են եվրոպական ուղին, և այսօրադրությամբ իրենք ոչ մի քայլ չեն անելու, ոչ աջ, ոչ ձախ, և Ռուսաստանի հետ հարաբերությունները այլ հարթակի հարաբերություններ են, և ինչը վերաբերում է համանդրական փոփոխություններին, կետերից մեկը ևս այն է, որ հիշեցնեմ, որ նախկին փոփոխություններից հետո Վրաստանի պարլամենտը տեղափոխվեց Քութայիսի, երկրորդ Վրաստանի երկրորդ քաղաքը մեծությամբ, և այսօրադրությամբ, քանի որ ծախսերը ավելի շատ են, քան թե նախատեսված էր, որոշում է կայացվել մեծամասնության կողմից, իշխանության, որ պարլամենտը պիտի վերադառնա Թիֆլիս։ Եվ այս օրերի իրադարձությունները հիմնականում այդ մի քանի հարցերի շուրջ են տեղի ունենում, և ևս մեկ փաստ, որ այս օրերի ընթացքում Հայաստանի ատգործնախարար Էդվարդ Նալբանդյանը Թիֆլիսում է, մասնակցում է արևելյան գործընկերության ոչ ֆորմալ ատգործնախարարների հավաքին, և ամսի 11-ին տեղի ունեցավ հանդիպում Վրաստանի ատգործնախարար Մայա Փանջակիձեի հետ։ Այդ այցը պլանավորված էր, և դարձավ այն շարունակական քայլը Բիդինա Իվանիշվիլի այցից հետո, և հիմնականում այդ բանակցություններին կից կանգնած մարդկանց տվյալներով հիմնականում քննարկվել են այն բոլոր հարցերը, որոնք դրվել էին Բիդինա Իվանիշվիլի այցի ժամանակ, մշակութին վերաբերվող սամունային անցակետերի կապված տնտեսության և տարածաշրջանային անվտանգության։ Երևի այսքանը, և պատասխանեմ ձեր հարցերին։ Նախ ես այսպեսի մի հատ ճշտում եմ ուզում անել, մի քիչ հիմա բարդ է Վրաստանում ընդդիմություն, իշխանություն սահմանումները տալ, ես կուզենայի դուք պաստորեն ընդդիմություն եք անվանում Միքայել Սակաշվիլի Միացյալ Ազգային Շարժումը։ Ինչ է բերում այս բախումները և այս քաղաքական իրավիճակը հասարակ միջին և այսպես ցածր խավի համար, մարդկանց համար։ Մենք ունենք ուրեմն մեր Թբիլիսիի թղթակիցը մի քանի հարցումներ է արել ուրեմն մարդկանց շրջանում, և փոխանցում է հետաքրքիր տրամադրություն, որ հասարակ ժողովուրդը կարծես թե ընդհանրապես գոհ չէ ուրեմն հիմա
մեծամասնություն կազմո ուժի եւ տեսնում է այսպիսի իրավիճակ, որ այն ինչ Վարդ Սահակաշվիլի ժամանակ համայն դեպս որը հետաքրքիր էր այդ ժողովրդի այդ զանգվածներին, խոսքը կոռուպցիայի, ուրեմն այնտեղ իշխանության տարբեր մարմինների, ասենք լավ աշխատանքի եւ այն եւ այլն, հիմա որոշակի հետադարձ կա։ Ունեք դուք այդպիսի ուրեմն տվյալներ եւ արդյոք դա կախված է այս բախումների խնդրից, թե այն ուժերը, որոնք որ եկել են հիմա իշխանության, իրանք այլ գաղափարախոսության եւ այլ մոտեցումներ ունեն այդ հարցերի շուրջ։ Նախ ասեմ, որ հիմնականում իշխանության գալուց հետո բուրյացական երազանքը մի քանի կետերից իրենց ծրագիրը սկսեցին, առաջինը այդ համաներումներ, որ այսօրվա դրությամբ արդեն ներքին գործերի նախարար հայտարարում է, որ վաղ էր այդ օրենքը ընդունելը եւ 6000 բանդարկյալներին դուրս թողելը, քանի որ իրավիճակը երկրում մի քիչ փոխվեց դեպի վատը, ուժերը մեծամասնությունը եւ փոքրամասնությունը պարլամենտի հիմնականում իրար հետ պայքարով են, զբաղված են քաղաքականությամբ, ոչ թե ռեալ աշխատանքով, եւ այս հրադրությամբ կան խնդիրներ, որոնք հրատապ լուծում պիտի ստանան, բայց այս հրադրությամբ միջև հոկտեմբեր ամիսը այս իրավիճակը դեռ կշարունակվի, չեմ կարծում, որ մեծամասնությունը կարողանա Միքայել Սակաշվիլին ստիպի իշխանությունից հրաժարվի, եւ այս հրադրությամբ շարունակվում են նաեւ բողոքի ակցիաները տարբեր քաղաքներում Վրաստանի տարբեր շրջաններում, եւ ժողովուրդը չի ցտակցնում եւ բողոքի այդ ցույցերով ցույց է տալի, որ իրավիճակը շատ վատ է Վրաստանում եւ պիտի փոփոխություններ լինեն, բայց այս հրադրությամբ նոր իշխանությունները չեն շտապում այդ փոփոխությունները իրականացնել, եւ կա մտահոգություն, որ եթե խորանա այս իրավիճակը, վրացական երազանքը կարող է ունենալ խնդիրներ, եւ ում դեմ են ուղղված այդ բողոքները հիմա, ասենք կոնկրետ քաղաքական ուժերից ո՞ր մեկի դեմ։ Ավելի ճիշտ կարելի ասել, ցույց է տրվում վատ իրավիճակը, ավելի կոնկրետ, հա, քանի որ դեռ սկսվել էին այդ բողոքի ակցիաները Միքայել Սակաշվիլի կուսակցության իշխանության ժամանակ եւ շարունակվում են այսօր եւս, եւ ցույց են տալի, որ այսօր դրությամբ կան խնդիրներ, որոնք չլուծվեցին նախկին իշխանությունների օրոք, եւ այսօր դրությամբ դեռեւս չեն լուծվում, եւ եթե այս ամենը խորանա, Միքայել Սակաշվիլին եւ իրեն կուսակցությունը Վանո Մերաբիշվիլի գլխավորությամբ որտեգրել են նոր քաղաքականություն, իրենք մոդեռնիզացիայի ենթարկում իրենց կուսակցությունը եւ հայտարարում են, որ իրենք պատրաստվում են պայքարի, այո, իրենք եւ շեշտում են, որ նախագահական ընտրություններին իրենք չեն հասցնի պատրաստվեն, բայց 14 թվականի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին դեռ եւս ժամանակ կա, եւ իրենք պատրաստում են այդ ընտրությունները հաղթեն այդ ընտրությունների եւ պատրաստվեն գալիք պարլամենտական ընտրություններին, եւ այս հրադրությամբ կանխատեսել ինչ որ մի բան Վրաստանում շատ դժվար է, քանի որ այս պահին ժամը 12-ին Վրաստանի Թիֆլիսի քաղաքապետ Ուգուլավային են սպասում ֆինանսների նախարարությունում, հետաքնչական այդ բաժնում, եւ ինքը երկու անգամ հրաժարվել է ներկա լինել եւ հայտարարել էր, որ կարող է բերման ենթարկվի, այսօր եւս մարզպետներից մեկը եւ նախկին վարչապետ Վանո Մերաբիշվինին եւս հրավիրվել են դատախազություն, եւ այդ ամենը ցույց է տալի, որ նոր իշխանությունները, վրացական երազանքը շարունակում է իրեն այդ գործունեությունը, չի ասի, որ իրենք չոր չափով օրենք են խախտում, բայց այդ գործընթացը, որը սկսվեց, որ բացվեցին ահագին քանակությամբ գործեր եւ չարաշահումներ էին եղել, Ուգլավայի հետ կապված հիմնական խնդիրը նրանում է, որ
քաղաքապետարանը օգտագործում էր իրեն ֆինանսները գործի դասավորելով քաղաքացիներին, որոնք աշխատում էին Իոքուտ Միացյալ ազգային շարժման իշխող կուսակցության այն ժամանակվա։ Եվ Մերաբիշվիլին եւս ավելանում է նոր մեղադրանք, որ իրենք եւս պետական գումարներով փորձում էին իրենց կուսակցական հարցերը լուծեն։ Շատ լավ, բարձր համեցեք, ներկեր։ Նախ ասեմ, որ Իվանիշվիլին կոնկրետ ծրագիր չունի Ջավախքում, կա հիմնականում միասնական ծրագիր Վրաստանում իրավիճակի ավելի զարգացման, և այս հրադրությամբ իրենք առաջին քայլերը անում են, 450 միլիոն լարի արդեն դուրս է գրվել պետական բյուջեից գյուղատնտեսության ոլորտի, և վաուչերներ են բաժանվելու բոլոր գյուղացիներին, ինչը արդեն եւս կարելի ասել, որ ինչ-որ քայլ այդ ուղությամբ արվում է, բայց այս հրադրությամբ վերջին իրադարձություններից հետո, երբ որ ազատվեց Վագն Չախալյանը եւ Վրաստանի նախագահան այդ քայլը Բիդինե Իվանիշվիլի իշխանության, բայց փաստ եմ, որ այդ ամենը եղավ Վրաստանի դատարանի վճռի շնորհիվ, քանի որ դատարանը վերանայեց այդ գործը, և դատարանը վճռկայացրեց, որ Վագն Չախալյանը ազատվում է ամնիստիայի այդ համաներման օրենքով։ Վագն Չախալյան չի եղել այդ քաղբանդարկյալների ցուցակի մեջ, որ Վրաստանի նախագահան ուղղակի կապեց Բիդինե Իվանիշվիլի հետ այդ ամենը, և քիչ էր այդ մեր կաթողիկոսին էլ անդրադարձ եղավ, ասվել էր, որ վրացական այդ մամուլի ներկայացուցիչները որոշակի, որոնք կապված են նախագահի հետ, հայտարարեցին, որ մեր կաթողիկոսը այդի ժամանակ խնդրեց, և Բիդինե Իվանիշվիլին խնդրանքը ընդունեց և ազատ հարցակեց Վագն Չախալյանին, բայց ռեալ վիճակը այն էր, իրավիճակը, և այս հրադրությամբ Բիդինե Իվանիշվիլին հայտարարում է, որ այդ ժամանակները անցել են, ես այն անձը չեմ, որ պիտի խոչընդոտե կամ այդ հարցում աջակցություն ցուցաբերե, դատարանը վերանայեց և այդ անձը դուրս է թողվել, և այս հրադրությամբ ասվում է, եթե այդ անձը հետախուզ է և այլն և այլն, ինչու էր այլ հոդվածներով դատապարտված, և այդ ամենը այդ բախումը ցույց տվեց, որ այս հրադրությամբ նույնիսկ ազգային այդ հարցերը երկու կողմերը օգտագործում են Իոքուտ իրենց, և այդ բախումը եթե շարունակվի և ազգային փոքրամասնություններին ինչ-որ չափով անդրադառնա և խորանա, այդ ամենը կարող է ավելի լուրջ կոնֆլիկտ ստեղծվի Վրաստանում, և մեծամասնությունը իշխող կուսակցությունը այդ ամենը հասկանում է, և ինչու ոչ, կարելի է պատկերացնել, որ մեր վիրայոց թեմի պատասխանից այդ ամենին Միքայել Սակաշվիլին եւս հասկացավ, որ կար կետ, որը ինքը անցավ, և չէր կարելի այդ ամենը անել, և այս հրադրությամբ ինձ թվում է արդեն երկու կողմերը մի քիչ ավելի զգուշ կլինեն այդ հարցերում, և ինչը վերաբերում է Ջավախայության կամ Վրաստանի հայությանը, ինձ թվում է պիտի նեյտրալ լինեն, պարզ է, կարող է որոշակի անձինք ընդունեն, որ ճիշտ չէ, կան անձինք, որոնք կոնկրետ ուղղացություն ունեն, բայց հիմնական մասը ժողովրդի աշխատավոր պիտի իրենց գործը կատարեն և չխառնվեն քաղաքականության մեջ, քանի որ սերադրությամբ իրավիճակը շատ փոփոխական է, և այսօրվա իշխանությունը կարող է վաղը լինել ընդդիմություն, և այդ ամենին պիտի պատրաստ լինի մեր համայնքը։ Երեք եւս ախալքալակում եղավ ցույց այնտեղի տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների դեմ, քանի որ դեռևս մնում են Միքայել Սակաշվիլի կողմնակիցները, և նախկին վարչապետ Ժվանյայի եղբայրը շատ ակտիվ է այդ շրջանում, և իրենք բողոքում են և պահանջում են, որ քաղաքխորհրդի նախագահան և Սակրեբուլոյի ախալքալակի և այլ անձինք
իրենց պաշտոնները թող պաշտոնա պաշտոնակ լինեն եւ նոր անձին կընտրվեն եւ այդ ամենը ցույց է տալի որ բախումները շրջաններում դեռևս կլինեն քանի որ հիմնականում բոլոր ինքնակառավարման մարմինների ղեկավարները 85%-ով դեռևս Միացյալ Ազգային Շարժման կողմնակիցներն են եւ այդ կուսակցության շնորհիվ ընտրված անձինք են եւ մարզպետները եւս նախագահի նախկինում նախարարներ են որոնք կամ ուրիշ անձինք որոնք ցույց են տվել ժամանակ այդ շրջանում որ իրենք Միքայել Սակաշվիլի հետ են եւ այդ նախագահան իրենց նշանակել է տարբեր մարզերում որպես իրեն ներկայացիչներ եւ սրադրությամբ այդ բախումը եւս մարզերում է տեղի ունենում Կան զուգահեռ այլ մարզերում նմանատիպ բախումներ ինչ ուրախ քաղաքում Այո, այո, Սամեգրելոյում եւ այլ մարզերում, Քվեմուկարտլիում եւ հետաքրքիր մեկ փաստ Մարնեուլի այդ շրջանի ադրբեջանցիները պահանջել էին եւ հասան իրենց ուզածին, որ փոխվեց հոգեոր առաջնորդը այդ շրջանի, չէ ցույց է տալի, որ իրենք ասացին, որ այդ անձը ընտրվել էր նախկինում իշխանությունների ճնշման տակ Եվ իրենք ուզում էին փոխեն այդ հոգևոր առաջնորդին։ Այո, այո։ Ոչ թե վերացական եկեղեցու, այլ ադրբեջանական։ Ոչ, ադրբեջանական, այդ Այո, այո, այո։ Եվ այդ ամենը ցույց է տալի, թե ոնց է փոխվում իրավիճակը, եւ այսօր ադրությամբ ընտրություններից անցել է մոտարապես 4-4.5 ամիս, փոքրամասնության ներկայացիչները կորցրեցին 10 պատգամավորի մանդատ 10 անձ դուրս եկան եւ ստեղծեցին առանձին մի ֆրակցիա ինչը ցույց է տալի որ ինչ որ չափով կային անձինք եւ ուժեր որոնք Սակաշվիլից սկսեցին արդեն հեռանալ եւ սրադրությամբ կա եւ այդ խնդիրը նաեւ եւ այդ ամենը ստիպեց Սակաշվիլին եւ իրեն կողմնակիցներին սկսել այդ բարեփոխումը իրենց կուսակցության եւ ընտրվեց Վանո Մերաբիշվիլին գլխավոր ղեկավար այդ կուսակցության եւ այսօրադրությամբ այդ փոփոխություններն են տեղի ունենում։ Շատ լավ։ Այլ հարցեր։ Այդ ամենցեք Վրաստանում գրացի կոչվում են տարբերները, բայց դա նաեւ ներգրելն է։ Գրաց լեզուն լրիվ տարբերվում է, իսկ այդ երկուսը հավանում են որ իրանք վերացի են։ Ոնց այդպես տարբերություն կա իրանց վերաբերյալ մինչև այսօրվա իշխանությանը եւ ընդունությանը։ Տարբերություն կա միգրելների եւ ասենք այդ Թբիլիսի շրջանների հնարավորության վերաբերյալ ասենք ազգային բաժանում կա Չէ ասի այդքան ազգային, հիմնականում լեզուն իրենց տարբերվում է, ոնց բացատրեմ, ոնց որ արևելա և արևմտա հայերենը, այդպիսի տարբերությունը մի քիչ ավելի խորը կարող է, բայց 50-ականների ընթացքում իրենք ասում են մենք գրելենք, մենք վրացի չենք, Միքայել Սակաշվիլի գալուց հետո իշխանության իրավիճակը սկսում է փոխվել և իրենք սկսում են միացյալ այդ Վրաստանը ստեղծումը և այսօրադրությամբ արդեն հայտարարվում է, որ մենք վրացի ենք, բայց երբ որ դուք մարզեր եք այցելում, իրենք հիմնականում այդ տարածքային ճանաչողական այդ մոտեցումն է, որ ես մենգրել եմ, մենք այս մենգրելիայում են գտնվում, իրենք դեռևս Գիտեք ոնց է, իրավիճակը հետևյալում է, գիտեք, որ Ախալայանները, եղբայր Ախալայանները եւ իրենց հայրը Միացյալ Ազգային Շարժման այդ կուսակցության անդամ են եւ նախկին փոխնախարարը, ներքին գործերի եւ պաշտպանության նախարարը իրենք միգրելիայից են։ Եվ այդ շրջանը այդ երեք խնդրային շրջաններից մեկն էր, որտեղ վրացական երազանքը շատ դժվարությամբ էր աշխատում ընտրություններից առաջ։ Առաջին շրջանը Քվեմուկարտլին էր, ադրբեջանաբնակ եւ Ջավախքը հայաբնակ։ Այդ շրջանը այդ ընտանիքը պահում էր իրեն ձեռքերի մեջ, բայց կար վրացական երազանքում Իրակլի Ալասանյան, որը եւս այդ մարզից է, որը եւս մենգրել է եւ ինքը փորձում էր ինչ-որ չափ իրավիճակը փոխել, բայց վերջի հայտարարությունը Բիզինա Իվանիշվիլի, որ մենք դեռ եւս Իրակլի հետ կզրուցենք, թե ինչու չկարողացավ ինքը այդ մարզում
aveli arțiunavet așchati, vor ait marză mes cuiarchi. Imnacanum ait marzerum, joortă cuiarcheț, miața la zgân șarjman. Te-a sărat druțeam ca în Mikhail Saakashvili oroc, ca în țăragrer, burreri, terapohman, Mikhail Haurul în Tanik, terapohvețin, Harafa în Africa, e ca Hețiaium, Hora în Mășacum, Carțăragici. Vă-ți mai cam burreri? Aio, aio, Mikhail Haurul în Tanik, Irem Kirens Nerdrum, Nere Catarețin, Artonial. Aprum e în Vreastanum, e în ce stărțeți micin, bahum, a interii Vreaținerii, e a interii Bânacciuțean, e Irenț Micev, ca vor, ca în Taratskner, vor ienche ca, ca în milion anos nerdrumnere, arețin, e foe în mușacum. Vați, ai tipi țări agrere, imna ca nu, Mikhail Saakashvili în întreleri PR-i hamar, țuistalo, vor desec, menc, ai spisim bați ierchiren, e nerdrumnere a pauvelu hamar. Cani vor ai pisițele agreritac, dar siți povere în galis. Eu vă să-l adruțeam ca ele astfel vor ai tamene piară. Vă zic cine a ținerit hibă, vrea asta nu băua ca nine. E vreo ca vate însă acum, Olimpia ta. Deci n-a să-ți ai ca achet ca față, este ca tuțiun ciunem, băi ca tifliziți durs lilo meț șuca, lăsați ca roa line, e fait șucain, șucați voci hero, car cine ca în șuca, vor tare stare și ata numeri, e arten terum, năstați, aprancnere, direng stehțum, e țahumei, e incețuțe tali, vor ai să rădruțeam, ai migrațion ca canuțiune vrea stani, tu le tali, dărsiți, martcanți gan, e tega vorben, e ai să rădruțeam, agereaium, ai starineri în tațcum, motorapes, xan, azar, turche, până acum, e fiind stațele în Vreastani ca cațiuțiună. Șatlav, ies, uzumem, am popit și mi-a tăs psihar stam, te cu zmec na hada suțea, care astfel vor ais întruțiunerii heto vremen vreaținerii cohmiți hait arvo, ișhanuțean, aracinean cam ișhanuțean, hara, puhansman, ait mifă, espes, pastorem pe lumea. Aisincă, ișhanuțiune, întruțiunerii arțun cum puhansveț hara, bați mievnuna, ișhanuțean, hamar, hima, e bujere, șat surpai care în mod. Da, mi-a pitit ascane, te inciu, ai PC, hara, zevov, ișhanuțiune, puhansveț, ca ne vor, mi-a să cașfili în uner porți, tesele, rinca, șat cartvat zanzer, e fiindcă ascațav, jamana kimvor. Iete încă bolor iren administrativ resursnere chirare e porții pahpanele ai tișhanuțiună, încă care avea înți hacarac efecte stanar, e nu unii stipvați linii, vrea stană le chei, e încă șat arac comnoroșveți, e faita rareți, vor încă iren cu sacțiună, programasnuțiună, avacheți, e fine, dar numai în dimuțiune vrea stană. Ascanalov vor ait coalițian irșurger havakel tarber vazmazan cu sacțiuner, vor un derievă spunenea în hântiri Irenț Micev, nici ai să rădruțeam teriu un enum, e vrea miața la zgâni și arjumă, porțume ait cu sacțiuner în irarițe rasnel, ca ni vor vercin, șergeanum e rav mec hântiri, e vor alasaniain, haitararețin, vor can miața la zgâni și arjman, nercațișnere, որոնք գախնի իրեն ազատ դեմոկրատներ կուսակցության մեջ են աշխատում եւ փորձում են այդ կուսակցությունը քանդեն մեջից եւ այն եւ այն ինչը նշանակում է որ իրենց մոտ այդ պայքարը փողոցային նախկինում տրանսֆորմացիա ունեցավ դեպի քաղաքական պայքար եւ այս օրդրությամբ իրենք շատ ճիշտ կողնորոշվեցին եւ պայքարում են իշխանության համար եւ այդ պայքարը միջև վերջին ուժերի այդ սպարիչ այդ վիճակն է լինելու եւ քաղաքական քաղաքական լինում են դեպքեր որ քաղաքակերտ չէ այդքան լինում եւ ամսի 8-ի իրադարձությունները ցույց տվեցին երբ որ նույնիսկ քաղաքապետը տուժեց եւ մի քանի падգամավորներ ինչը ցույց է տալի որ ժողովրդը դժգոհ է կա դժգոհություն եւ սրդրությամբ ժողովուրդը ընտրել է վրացական երազանքին, բայց այդ ամենը փոփոխական է։ Այսօր քեզ են ընտրում, վաղը կարող են քեզ ասեն ստեսություն եւ բոլոր
Mikhail Saakashvili kusakutyun ait amen arten haskatsel e yev irank ashghatum en irents vra yev piti haskana vratsakan yerazank vor voroshaki khaylerov yev gortsunayutyamb irenk apatsutsen te inchu er petk irents kvarkel yev ais haradrutyamb khaylere shat dandagh en arvum yev ka mtahokutyun vor ait amene karogh e berel aveli khor ait bakhumnerin yev deryevs ner քաղաքական իրավիճակը Վրաստանում կմնա բուրըն ոչ կանխատեսելի։ Ձեր կարծիքով ինչու է հնարավոր որ այս աշխատությունը դա։ Դե գիտեք, տոկոսային չէի ուզենա ասել, բայց հնարավորությունները կան, քանի որ գիտեք, այսօրվա դրությամբ տնտեսական իրավիճակը Վրաստանում այդքան էլ լավը չէ, և այն ամենը, ինչ արվում է կամ չի արվում Վրաստանում, արդեն ևս ուղղված է Բիդինա Իվանիշվիլի դեմ, և այն քայլը, որ նախագահան հրաժարվեց իրեն լիազորությունից դեսպաններին նշանակելու, նշանակում էր, որ ինքը բոլոր այդ ամենը ստանձնում է նոր իշխանություններին, և ամեն մի սխալը, նույնիսկ դեսպանների, ուղղակի անդրադարձի ունենալու վրացական երեզանքի վարկանիշին։ Եվ այս արդրությամբ փոխվեցին հիմնականում բոլոր դեսպանները կարևոր երկրներում և տարածաշրջանում, բացի Հայաստանից, Ադրբեջանում դեսպանը փոխվեց, Թուրքիայում դեսպանը փոխվեց։ Մի քանի օրից Վրաստանի արտգործնախարարը կայցելի Թուրքիան, և բանակցություններ արդեն կվարվեն այդ երկու երկրների հարաբերությունների լավեցման ուղղությամբ, երևի, քանի որ այս ժամանակահատվածում մի քիչ ավելի սառել էին հարաբերությունները, քանի որ ևս հիշեցնեմ, որ կան կուսակցություններ, որոնք այս ամիսների ընթացքում հակաթուրքական արտահայտություններով էին հանդես գալիս, և այս հրադրությամբ բոլոր այդ վրիպումները իշխանությունների Միքայել Սակաշվիլի կուսակցությունը կօգտագործի իրենց հենց դեմ։ Եվ շանսը կա, շանսը 20% կարելի ասել, 30, բայց պարզ չէ, օրեցօր իրավիճակը փոխվում է։ Հիմնականում իրենք փորձում են զարգացնեն գյուղատնտեսությունը, քանի որ իրենք հասկացան, որ իրենք ագրարային երկիր են, և պիտի ստեղծվի կոնկրետ այդպիսի քաղաքական, ոչ, իրենք հայտարարեցին, որ կստեղծվի մի հիմնադրամ պետության կողմից, որը կաջակցի գյուղատնտեսությանը, և քանի որ իրենք հասկանում են, որ ծրագիրը հիմնականում Ռուսաստանի շուկան բաց լինի իրենց համար, իրենք կարողանան իրենց արտադրությունը արտահանեն Ռուսաստան, և ներդրումների քանակը ավելացնեն Վրաստանում տուրիզմով, ոչ միայն Ռուսաստանից, բոլոր երկրներից, քանի որ այս վերջի շրջանում իրենց պաշտոնյաները նորանշանակ այցելություններ են կատարում Բրյուսել, ԱՄՆ և այլ երկրներ, և փորձում են չորչապով ներդրումների քանակը ավելացնեն Վրաստանում, մինակրոն այդպիսին ոչ պարզ մոտեցում է, և տեսնեք, թե ինչ արդյունքների կբերի։ Շատ լավ, շնորհակալություն հետաքրքիր ներկայացման համար, մենք ձեզ կհրավիրենք զարգացումների դաշտեր կապված